Մենք ուզում ենք մեր գործարանից լսենք այն բոլոր պրոբլեմները, խոչընդոտները, նեղ տեղերը, որոնք որ խանգարում են բիզնեսը զարգանալու։ Եվ ինչ ակնկալիքներ դուք ունեք կառավարությունից։ Ինչ մենք պետք է անենք, որ դուք ձեզ զգաք ապահովագրած և համարձակ գործանեք։ Մենք խնդիր ունենք կառավարության մեջ և իմ գործընկերները գիտեն, վերաբերմունքը դեպի գործարարի փոխենք։ Մենք ռեալ ամեն ինչով ցույց ենք տալու ձեզ, աշխատելու ենք դա անենք, որ մենք ձեր գործընկերն ենք։ Մեր մոտեցումը հետևյալն է. Եթե մենք ստվերը դաշտ չբերենք, ինչ ուզում անենք, մենք երկիրը երկիր չենք սարքելու։